Նախընտրական քարոզարշավի շրջանակներում Հանրապետության Գեղարքունիքի մարզի տարբեր համայնքներում շարունակվում են ազգաբնակչության հետ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի հանդիպումները։ Հերթական քաղաքը Սևանն է։ Ջերմ ու սրտառուճ ընդունելություն, անձամբ ԲՀԿ նախագահից կուսակցության ծրագրերի մասին լսելու մեծ ցանկություն։ Ամենօրյա ու քրտնաջան աշխատանքի արդյունքում ԲՀԿ-ն վաստակել է ձեր վստահությունը, և մեր հետագա անելիքները նպատակաուղված են լինելու մեր ձեռքբերումները պահպանելուն, նշում է Գագիկ Ծառուկյանը, հավելելով, որ երբևէ չեն լինելու անիրականանալի ու սուտ խոստումներ, այլ միայն իրատեսական ծրագրեր։ Որտեղ ժողովուրդը մեկի պատճառով պետք է չտուժի, ժողովրդի գործով զբաղվող մարդիկ պետք է նա գիշերը չքնի, իմանա ինչպես իր ընտանիքի մասին է մտածում, նույնը իր ժողովրդի մասին մտածի, իսկ դա ծանր պարտավորված աշխատանք է, և դա ամեն մարդու խելքի բան չի, ինչ ճիշտ հասկացել։ Միայն դիրքի հարցը չի, որտեղ ամրապնդեց ու դա մնաց, նա պետք է կարողանա իր կատարած գործի արդյունքով զգա, որ արդյունավետություն կա, ժողովրդի մեջ վստահություն կա, ժողովրդի մեջ փոփոխություն կա ապրելակերպի մեջ, որ իր կատարած գործի գնահատականը բավարար լինի։ Այսօր եկել եմ ձեր հետ անկեղծ խոսելու, արդեն մարզի ծովագյուղ համայնքում, հայտարարում է Գագիկ Ծառուկյանը։ ԲՀԿ-ն մշտապես առաջնորդվում է արդարության, հավասարության ու մրցակցության հնարավորության ընձեռման սկզբունքներով։ Այսօր բոլոր ոլորտների հիմնական խնդիրներն ու խնդիրները գիտենք, որտեղ մենք ժողովրդի մեջի մարդ ենք, հասկանում ենք, տեսնում ենք, շփվում ենք։ Այսօր աննարին ոչինչ չկա, միայն հարկավոր է ըմբռնելով մոտենալ, հասկանալով մոտենալ, ճիշտ բաժանում անել, մարդկանց իրավիճակը պատկերացնելով անել, որ այսօր պետք է հիմնական հավասարաչափ արդարություն լինի, հավասարություն լինի, մրցակցություն լինի, որ կարողանա հաղթի արդյունավետը, խելացին, բանիմացը, նվիրվածը։ Այս քաղաքական գործիչների չեմ, որ քաղաքականությունից դուրս գամ կկորեմ, քաղաքականությունից դուրս գամ ավելի հագիստ կապրեմ, ես հագիստ կապրեմ, բայց տեսնելով ժողովրդի վիճակը, երկրի վիճակը, իհարկե լավ չեմ կարող ապրել, որտեղ ես ունեմ, որ բոլորի դեմքին էլ ժպիտ լինի, բոլորն էլ լավ ապրեն։ Չնախատեսված ու չպլանավորված հաջորդ կանգառը Դրախտիկ գյուղի մերձակայքում է։ Տեղեկանալով ԲՀԿ նախագահի այցի մասին, գյուղի բազմաթիվ բնակիչներ մայրուղու վրա նրան էին սպասում։ Ջերմ ու հյուրընկալ ընդունելություն, անկեղծ հարց ու պատասխան ու հրաժեշտից առաջ, հաղթանակած ընտրություններից հետո նորից հանդիպելու հաստատակամություն։ Դուք հաստատ իմացեք, վեճնի քուտի կոկումնեք, ուզում ես մեզ տալ ճակատ, ուր ուզում ես։ Հավատանք, մեր Հայաստանում երեք տեպիտար կան խոսումերի լերա գորիսում, Հայաստանում նպաստարում չի լերում, մենք ձեզ հետ ենք, հետցի։ Արդեն մարզի ճամբարակ համայնքում ԲՀԿ նախագահը նախարգանքի տուրք է մատուցում հայրենական պատերազմի զոհերի հիշատակին։ Հաջորդիվ արդեն ճամբարակցիների հետ կայացած հանդիպման շրջանակներում Գագիկ Ծառուկյանը նշում է գյուղի վերածննդի, փոքր ու միջին բիզնեսի զարգացման, մատչելի, կրթության ու առողջապահության ապահովման համար կուսակցությունն ունի իրատեսական ծրագիր, որի կենսագործման հնարավորությունները մայիսի 6-ի ընտրությունների արդյունքներով են պայմանավորված։ Տեր կանգնեք ձեր ձայնին, ընդամենը այդ 1 օրը կանխորոշում է ձեր երեխաների առաջիկա տարիների կենսակերպը, հորդորում է ԲՀԿ նախագահը։ Որոշողը դուք եք, ոչ մեկին մի լսեք, ձեր ապակակերտողը դուք եք, ձեր սիրտը ինչ թելադրում է, ում հավատում եք, ձեր ձայնն էլ գնացեք տվեք։ Սա ոչ ընկերության խնդիր է, ոչ բարեկամության, սա ապագայի խնդիր է, ձեր 5 տարի ապրոստի, ձեր երեխաների ճակատագրի խնդիր է, ցել ժողովուրդ։ Ու անկախ ամեն ինչից, բոլորի ասածները լավ լսեք, վերլուծեք, և ձեր սիրտը ինչ թելադրի, այնպես էլ արեք։ Աստված թող ձեր բոլորին պահպան լինի, ցել ժողովուրդ։ Շնորհակալություն։ Ժողովրդին հուզող խնդիրները մշտապես լինելու են Բարգավաճ Հայաստան կուսակցության ամենօրյա ուշադրության կենտրոնում։ Անկախ ընտրությունների արդյունքներից, հետևողական աշխատանքով մենք հասնելու ենք դրանց լուծմանը, ամփոփում է Գագիկ Ծառուկյանը։ Իվետա Տոնոյան, Աշոտ Համբարձումյան, Հովանես Քյուրքչյան, Մհեր Գիրակոսյան, Էպիկենտրոն։